60 000-ից ավելի այցելու, ավելի քան 10 ժամանակավոր ցուցադրություն, մշտական ցուցադրության վերաբացում Հայաստանի պատմության թանգարանում։ 2022-ին թանգարանը 10 գործակցության հուշագիր է ստորագրել, ներկայացել միջազգային հարթակներում։ Տնօրենի խոսքով հետ-կովիդյան և հետպատերազմական շրջանը բարդ էր, բայց կարողացել են վերականգնվել։ Նիդերլանդների թագավորությունում բացված Արարատի հմայքի ներքո գանձեր հին Հայաստանից խորագրով ցուցահանդեսը 90 000-ից ավելի այցելու է ունեցել, ճանաչվել Նիդերլանդների տարվա լավագույն ցուցադրություն։ Ներկայացված է Հայաստանի պատմության թանգարանից 160 ցուցանմուշ և ցուցանմուշությամբ ներկայացված է հիմնականում հին Հայաստանի մշակույթը, սկսած Քարեդարյան շրջանից մինչև վաղ քրիստոնեության փուլ, ինչպես նաև որոշակի հետաքրքիր նմուշներ, որոնք կապված էին հայ-նիդերլանդական հարաբերությունների հետ։ 2022-ին թանգարանը համալրվել է մոտ 6000 նոր ցուցանմուշով, որոնք հիմնականում հնագիտական են։ Պողոսյանն այս հարցում կարևորում է գործակցությունը գիտական կառույցների հետ։ Նվիրատվություններ նույնպես եղել են։ Մոլեկուլային կենսաբան, նյարդաբան Արտեմ Փաթապուտյանն իր Նոբելյան մրցանակը նվիրել է հենց պատմության թանգարանին։ Առաջի հայազգի տեզրագնաց Ջեյմս Բաղյանը, որը իհարկե Ստարմուս փառատոնի շրջանակում էր Հայաստանում, բայց մենք կարողացանք խնդրել և հասնել նրան, որ և ինքը մեծ սիրով թանգարանի նվիրաբերեց այն տարբերանշանները, որոնցով ինքը երկու անգամ եղել է տեզերքում։ Այս տարի թանգարանը կշարունակի մշտական ցուցադրությունների վերաբացումը, շուտով այցելուներին կներկայացվի հին շրջանի հավաքածուներից մեկ ընտրանի, որոշ նմուշներ կցուցադրվեն առաջին անգամ։ Հուսով եք տարվա ընթացքում մինչև միջնադարյան հատված վերաբացել ամբողջ ցուցադրական տարածքը և նաև զուգահեռ կազմակերպել ժամանակավոր ցուցադրություններ։ Հիմա ակտիվ աշխատում են բրիտանական թանգարանի գործընկերների հետ մայիսին մեծ ցուցադրություն կազմակերպելու համար։ Տարբեր երկրներից հավաքածուներ են այնտեղ կենտրոնացվելու և ներկայացվելու է հատկապես Աքեմենյան, Իրանյան այս բարձր դասի հետ կապված նմուշները մինչև հին Հունաստան, այսինքն այս տարածաշրջանային լայն ընդգրկումով, որտեղ Հայաստան անշուշտ հին աշխարհում իր առանձնատուկ դերն է ունեցել։ Քննարկման փուլում է նաև Ռուսաստանում Պուշկինյան թանգարանում կայանալիք ցուցադրությունը, որտեղ մտադիր են ներկայացնել ուրարտական ժառանգությունը։ Հայաստանի պատմության թանգարանը հունիսին կընդունի միջազգային գիտաժողով նվիրված ազգային արժույթի դրամի թողարկման 30-ամյակին, որին կմասնակցեն փորձագետներ աշխարհի տարբեր երկրներից։ Թանգարանում ակտիվ շարունակվում են շենքային պայմանների բարելավման աշխատանքները, կարդիականացվի օդափոխության և ջերմախոնավային համակարգը։ Էլեն Սարգսյան, Լուրեր։